Դեկտեմբերի 13-ի լույս 14-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի հարավային Հադրութի արևելյան Մարտունու ակնայի եւ հյուսիս արևելյան Մարտակերտի ուղություններով հակառակորդը շարունակել է տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից խախտել հրադադարի պահպանման ռեժիմը։ Շուրջ 90 անգամ տեղ գտած խախտումների ընթացքում ադրբեջանական զինուժը հայկական դիրքերի ուղղությամբ արձակել է մոտ 1900 կրակոց, որից 56-ը SVD և Իստիգլալ տիպի դիպուկահար հրացաններից։ Բացի հրաձգային զինատեսակներից Մարտակերտի պաշտպանական ուղղությամբ հակառակորդի կիրառել է նաև 60 մմ-անոց ականանետ 3 արկ։ Հավատարի մնալով ընտրած մարտավարությանը պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները հիմնականում ձեռնպահ են մնացել ադրբեջանական կողմի ստարտիջ գործողություններին պատասխանելուց և հակազդիչ քայլերի դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Առաջնագծի ամբողջ երկայնքով Արցախի զինված ուժերը շարունակում են վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Ապրիլյան իրադարձությունները 2014-ի օգոստոսից մեկնարկած զարգացումների շարունակությունն էին քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանի դիտարկմամբ երկու տարվա բացասական դինամիկան բերեց նրան, որ Ադրբեջանի իշխանությունը որոշեց խնդիրը ռազմական ճանապարհով լուծել, բայց ձախողեց խորացնելով այն խոչընդոտները, որոնք առանց այդ էլ առկա էին Ադրբեջան-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացում։ Այսօր մենք ստիպված ենք փաստելու այլևս, որ Ադրբեջանի և հայկական կողմերի միջև ըստ էության որևէ քաղաքական գործընթաց չկա։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները բազմիցս արդեն նշել են իրենց դժգոհությունները կապված Ադրբեջանի մարտավարությունից, նրանց մոտեցումներից, կան կոնկրետ պայմանավորվածություններ, բայց բոլորիս հայտնի է, որ Ադրբեջանի նախագահ բաց տեքստով հրաժարվեց կատարել այդ պայմանավորվածությունները եւ նաեւ հայտարարեց, որ երբեք չեն ընդունելու հայկական կողմի որևէ նախապայման։ Չկա վստահություն, որ Ադրբեջանը կրկին պատերազմ չի հրահրի, ասում է քաղաքագետը։ Ձախողելով բանակցային գործընթացը, Ալիևն իրավիճակը փոխելու եւ իրիսկ ստեղծած փակուղուց դուրս գալու անհրաժեշտություն ունի։ Միջնորդները, սակայն, Ադրբեջանի վրա ազդելու որևէ մեխանիզմ չունեն եւ այստեղ է, որ հայկական կողմը լուրջ անելիք ունի։ Այս փուլում ես այդքան է բավարարված չեմ մեր արտգործնախարարության մոտեցումներից։ Վերջերս դուք իմացաք, որ տեղի ունեցավ արտգործնախարարների հանդիպում Համբուրգում, որից հետո եղան նաեւ միջնորդ երկրների արտգործնախարարների հայտարարությունը, դարձյալ առանց հասցեական մեղադրանքների, դարձյալ ընդհանուր բնորոշումներով, եւ ամենացավալին այն էր, որ դրանից հետո Նալբանդյանը հայտարարեց, թե մեծ հաշվով հասկանալի է, թե ում են ուղված ընդհանուր քննադատությունները։ Այ ես կարծում եմ, որ նման մոտեցումով մենք հնարավորություն ենք տալիս միջնորդներին շարունակելու նման գնահատականներ հնչեցնել, անհասցե մեղադրանքներ, ինչը անթույլատրելի։ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների նոր հանդիպում հնարավոր է նախկինում ձեռքբերված պայմանավորվածությունների կատարումից հետո միայն, նշում է Հրանտ Մելիք Շահնազարյանը, իսկ Համբուրգում Նալբանդյան Մամեդյարով հանդիպումը ցույց տվեց, որ իրական համաձայնություն այդ առումով չկա, գործընթացը տեղից չի շարժվում։ Շատ տրամաբանական հարց է առաջանում, թե ինչ պետք է խոսեն հաջորդ հանդիպան ընթացքում։ Քննարկեն, թե ինչպես է հրաժարվել Ալիևը նախկին պայմանավորվածություններից։ Դա տրամաբանական չէ, հասկանալի է, որ հաջորդ հանդիպումները, ամեն հաջորդ հանդիպում պետք է հենված լինի նախորդում ձեռք բերված պայմանավորվածությունների կյանքի կոչելու ընթացքից, պրոցեսից եւ այլ։ Քաղաքագետը կանխատեսում է, որ հաջորդ տարվա սկզբին հանգիստ իրավիճակը սահմանին կպահպանվի, բայց նաև զգուշացնում է հակամարտությունը երկարատևել լինելու, հանրությունը հնարավոր նոր անակնկալ զարգացումների պետք է պատրաստ լինի միշտ։ Քիշքին հետ կայքի հրապարակման հեղինակները նշում են, որ զբոսաշրջիկի համար տվյալ երկրի վտանգավորության աստիճանը գնահատելու համար հաշվի են առել մի շարք հանգամանքներ. պատերազմները, համաճարակները, քաղաքացիական անկարգությունները, հանցավորության աստիճան, օտարերկրացիների հանդեպ վերաբերմունքը, բժշկական օգնության մարջելիությունը, տարածքը վերահսկելու իշխանության կարողությունը. Այս չափորոշիչները Արցախի նկատմամբ կիրառվել են ոչ արդարացիորեն, ուսումնասիրելով իրական վիճակը, կարծում է Արցախի էկոնոմիկայի փոխնախարար Սերգեյ Շահվերդյանը։ Շատ կամայական ձևով Արցախը ներառված է որպես վտանգավոր գոտի, որովհետև վերջին գոնե 10 տարվա ընթացքում հայտնի չի մի դեպք, երբ զբոսաշրջիկի հետ այստեղ որևէ ինցիդենտ է տեղի ունեցել։ Իհարկե սահմանը սահման է, բայց ամբողջ երկիրը ներառել այդպիսի վտանգավոր գոտու մեջ սխալ ընթացք է։ Արցախցի պաշտոնյայի խոսքով զբոսաշրջիկների հետ կապված որևէ միջադեպ Արցախում երբևէ չի գրանցվել։ Այցելուների թիվը տարեստարի ավելանում է եւ Արցախը ավելի ու ավելի շատ է գայթակղում օտարերկրացիներին։
Փաստնային է, որ նույնիսկ ապրիլյան պատերազմը չկարողացավ ազդել այդ հետաքրքրության վրա, եւ եթե հետ ապրիլյան առաջին ամիսներին նկատված անկումը մոտ 40% էր, արդեն տարեվերջին 2015 թվականի ցուցանիշների համեմատ անկումը ընդամենը 10% էր։ Զբոսաշրջությունը շատ զգայուն ոլորտ է, ու մենք չպիտի հույս ունենայինք, որ այդպիսի պատերազմից հետո մենք կարող ենք մեկ տարվա ընթացքում վերագտնել մեզ, բայց արիտոս վերագտանք գրեթե ամբողջությամբ անցած տարվա ցուցանիշները, մինուս 10%, որը շատ լավ դրական երևույթ է։ Լեհ բլոգեր Յացեկ Լիսիչկան մեկն է նրանցից, ով հաշվի չառավ ռազմական գործողությունները եւ Արցախ ժամանեց մայիսին, երբ իրավիճակը սահմանին դառնում էր լարված։ Արցախը հայտնի զբոսաշրջային բլոգերի այցի 100-երորդ հասցեն պիտի դառնար։ Այդպես էր որոշել նախապես եւ ռազմական գործողությունները այդ մտադրությանը չխոչընդոտեցին։ Չեմ ուզում պատերազմի մասին խոսել, պատերազմը վատ բան է, այստեղ հանգիստ է, մարդիկ հաճելի են, ոչ մի խնդրի ես այստեղ չեմ հանդիպել։ Լեհ բլոգերը մեծ զրույցում նշեց, որ իր այցելած 100 երկրների մասին ճամփորդական նոթեր պիտի հրատարակի։ Լեռնային Ղարաբաղը իր մարդկանցով, տեսարժան վայրերով ու հետաքրքիր պատմություններով անպայման տեղ է ունենալու այդ գրքում։ ԼՂՀ էկոնոմիկայի նախարարությունում իհարկե Արցախի վերաբերյալ դրական արձագանքներին հետևում են։ Անարձագանք չեն թողնում նաև բացասական, նաև հակակարողջական նյութերը, փորձելով պարզել դրանց ակունքները եւ հարկ եղած դեպքում հակազդել։ Բացառություն չի լինի նաև Ֆիշկի նետ կայքի հրապարակած քարտեզը։ Թերինակների հետ բանակցությունը պիտի վարենք, որպեսզի իրենք իրենց արտադրանքի մեջ արտացոլան զուտ ճշմարտությունը, որը կարելի է բնութագրել մեկ խոսքով, Արցախը բացարձակապես անվտանգ երկիր է զբոսաշրջիկների համար։ Լուսին Ավանեսյան, Հայկ Բաբայան, օր։ Ստեփանակերտի քաղաքային համայնքի 2017 թվականի ամփոփիչ նիստում սահմանվել են տեղական տուրքերի եւ վճարների դրույքաչափերը, համայնքի սեփականություն հանդիսացող գույքի վարձավճարներն ու գույքահարկերի դրույքաչափերը։ Քննարկման ներկայացնելով նախագիծը, քաղաքապետարանի ֆինանսա-բյուջետային բաժնի պետ Մարաթան Բարձումյանը որոշ պարզաբանումներ արեց սկզբունքային նշանակության հարցերի շուրջ, հիմնավորելով առաջարկող դրույքաչափերը, որոնք նախորդ տարվա համեմատ գրեթե ամփոփող են մնացել։ 2016 թվականի 4-րդ եռամսյակի ծախսերի փոխհատուցման նպատակով նիստում որոշում կայացվեց քաղաքային համայնքի ավականու անդամներին համայնքի բյուջեի պահոստային ֆոնդից 450 000 դրամ հատկացնելու վերաբերյալ։ Գույքահարկի հավաքագրման հետ խնդիրներ կան, ոչ բոլոր քաղաքացիներն են պարտաճանաչ։ Հարցեր քննարկվեցին բյուջեի մասին, քաղաքապետարանի բյուջեի մասին, այն մասին, որ քաղաքացիները լավ չեն տեղեկացված աշխատանքների մասին եւ ոչ միայն լավ չեն տեղեկացված, այլ նաեւ պարտավորված չեն վճարել հարկերը։ Կային առաջարկներ, որոնք կօգնեին կամ կհեշտացնեին այդ աշխատանքները, նաեւ հարցեր բարձրացավ, որպեսզի քանի անդամները ընդգրկվեն տարբեր հանձնաժողովների մեջ, որտեղ իրենք ավելի արդյունավետ կտեսնեն իրենց աշխատանքը։ Մայրաքաղաքում աշխարված է 1251 մեքենա, որից միայն 5500-ն են մուծել գույքահարկը։ Քաղաքապետարանը հարցը լուծելու է համապատասխան մարմինների օգնությամբ։ Քաղաքային համայնքի ավականին որոշեց առանց ծնողական խնամքի մնացած Կարեն Համբարձումյանի եւ Տաթևիկ Հակոբյանին հաշվառել որպես բնակարանի կարիք ունեցողներ։ Օրակարգում հաստատած հարցերը բազմազանեին, կոնկրետ նշեմ, որ մենք հաշվառման վերցրեցինք երկու երկկողմանի ծնողազուրկ երեխաների բնակարանային տարածքով ապահովելու նպատակով։ Նրանք այսօրվանից փաստորեն հաշվարվեցին որպես բնակահետագայում տարածքով ապահովելու համար։ Ամփոփելով նիստի աշխատանքները, քաղաքապետ Սուրեն Գրիգորյան անդրադարձավ ավականու անդամների կողմից բարձրացված այն խնդիրներին, որոնք մասնավորապես վերաբերում են մայրաքաղաքի կենսապահովման առաջնահերթություններին, տեղական տուրքերի վարձավճարների հավաքագրմանը եւ այլ հարցերի։ Արություն Մկրտչյան, Հայկ Բաբայան, օր